Շնորհակալություն, սիրելի այրենակիցներ, ես եւս կշեղվեմ իհարկե քննարկող հարցից, որտեղ կարծես թե քննարկումները, որոնք իրականացվեցին դրա վերաբերյալ խոսում են դրականի մասին, բայց իսկապես չեմ կարող չանդրադառնալ կորոնավիրուսային համավարակի դեմ պայքարի շրջանակներում առողջապահության նախարարության քաղաքականությանը. Ես իհարկե համանդրական դատարանում դրա մասին հայտնել էի, այս առիթը եւս կօգտագործեմ Հայտնելու, որ ինքս պատվաստված եմ, հարազատներս պատվաստվել են եւ բժիշկների, մասնագետների դիրքորոշումը իսկապես այն է, որ այս համաճարակի դեմ լավագույն միջոցը պատվաստումն է։ Բայց խնդիրը ուրիշ բանում է։ Խնդիրը նրանում է, որ եթե մենք մարդկանց հետ խոսում ենք հարկադրանքի լեզվով, պարտադրանքի լեզվով, այն դրական էֆեկտ չի տալիս։ Դրան միատել, երբ գումարում ենք ուղղակի տրամաբանության դեֆիցիտը, ունենում ենք անվստահություն կորոնավիրուսային համավարակի դեմ պայքարի միջոցների նկատմամբ։ Իդեպ դրա մասին ասել է նաև համանդրական դատարանը իր որոշման մեջ, որ հենց առողջապահության նախարարության քաղաքականությունը սկսած վիճարկված հրամանից դրական ազդակ չի տալիս։ Հիմա տրամաբանական հարց է, չէ՞, առաջանում։ Հանրային տրանսպորտն է ավելի վտանգավոր օջախ կորոնավիրուսային համավարակի տարածման, այդ թվում թե լինի դելտա շտամը, թե օմիկրոնը, թե ենթադրենք հանրային սննդի օբյեկտը, որտեղ հնարավոր է նույնիսկ սոցիալական հեռավորությունը ապահովել։ Մյուս հարցը. Հիմա ի վերջո մենք ինչ տրամաբանություն ենք դնում այս ամենի մեջ։ Մարդկանց դիսկոմֆորտ տալու, այսինքն անհարմարություն պատճառելու ասելու, որ այ գիտես ինչ, դու չես կարա գնաս հանրային սննդի օբյեկտ, դրա համար ստիպված գնա պատվաստվի, թե մարդկանց հետ ճիշտ կոմունիկացվելու, մարդկանց հետ ճիշտ խոսելու, բացատրելու, ոչ թե անհարմարության միջոցով, այլ տրամաբանության միջոցով։ Եվ մի հետարքիր բան էլ ասեմ, ես կարծում եմ առողջապահության նախարարությունը հետևում է, ես ավարտում եմ ժամանակը, ավարտվեց, որ օրինակ արդեն եվրոպական երկրներում, օրինակ Իսպանիայում, խոսվում է նույնիսկ կորոնավիրուսը այլևս պանդեմիկ հիվանդություն չդիտարկելու մասին։ Խնդրում եմ այդ տենդենսներն էլ ներկայացրեք հասարակությանը, որոնք տեղի են ունենում աշխարհում։ Շնորհակալություն։